Հայ բարեգործական ընդհանուր միությունը ամանորյա միջոցառում է կազմակերպել Արցախյան պատերազմից տուժած 170 եւ ավելի քան 400 սիրիահայ երեխաների համար։ Արցախյան երրորդ պատերազմում նահատակված, վիրավորված, գերի ընկած եւ անհետ կորած հերոսների երեխաներն են։ Նրանք դեռևս ամառվանից էին հայ բարեգործական ընդհանուր միության ուղղացության տակ Նաիրի ճամբարում։ Սիրիահայերի հիմնախնդիրները համակարգող կենտրոնի նախագահ Ջորջ Բարսեղյանի տեղեկացմամբ մոտավոր հաշվարկներով Հայաստանում շուրջ 7000 սիրիահայ ընտանիք կա, որոնցից առավել խոցելի 3-400-ը կենտրոնի հիմնական ուշադրության կենտրոնում են։ Տոնական օրվա ավարտին էլ ձմեռպապ, նվերներ ու ցանկություններ նոր սկսվող 2022-ի համար։ Ցանկություններ, որոնք երեխաներինն են, բայց բնավ մանկական չեն, թեև անկախ դրանից ամանորյա հրաշքին հավատալ չեն դադարել, ձմեռպապից էլ սպասելիքներ ունեն։ Եկած ավտո 4 տանկ ու միանալ հերոս։ Ուզում եմ, որ խաղաղություն լինի մեր ընտանիքը ու բոլոր տեղ ընտանիքներում։ Ես ուզում եմ, որ մյուս տարի ոչ ոք չհիվանդանա, ոչ մի բոլոր անհայտ զինվորները վերադառնան տուն եւ բոլորի երազանքները կատարվեն։ Ես երազում եմ, որ իմ հայրիկը վերադառնա։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։